Ja, ցանկ անգլերեն միջև դեկտեմբերի 1-ը սպասվում է գրեթե 100,000 նոր մահվան դեպք COVID-19-ից, այս կարծիքին են հանգել մասնագետները կանխատեսման հայտնի մոդելի կիրառման արդյունքում։ Այնուամենայնիվ, առողջապահության ոլորտի փորձագետները նշում են, որ զոհերի թիվը կարող է կիսով չափ կրճատվել, եթե մարդկանց ճնշող մեծամասնությունը հանրային վայրերում կրի դիմակներ։ Այլ կերպ ասած, այս աշնան համաճարակային իրավիճակի շուրջ զարգացումները կախված կլինեն մարդկային գործոնից և վարքագծից։ Ըստ Տեքսասի համալսանի մոդելավորման ծրագրի ղեկավար Լորեն Անսել Մեյերսի, վարքագիծը կորոշի, թե արդյոք հիվանդության ներկայիս ալիքը կնվազի, թե ոչ։ Մենք չենք կարող կանգնեցնել դելտայի տարածումը, բայց կարող ենք փոխել մեր վարքագիծը, գտնում է նա։ Սա նշանակում է, որ անհրաժեշտ կլինի կրկին ավելի ջանասիրաբար կրել դիմակներ, սահմանափակել սոցիալական միջոցառումների հաճախումը, ախտանշանների առաջացման դեպքում մնալ տանը և պատվաստվել։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։